Բարի երեկո, դուք դիտում եք բացհարթակ, այսօր իմ հյուրը Գերագույն խորհրդի նախկին պատգամավոր Ազատ Արշակյանն է, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Եվ այսպես օգոստոսի 25-ին Լևոն Քոչարյանի բնակարանում եւ մի քանի տասնյակ այլ հասցեներում խուզարկություններ են իրականացվել, պարոն Արշակյան, քննչական եւ վարութային գործողություններ են իրականացվել Orange Fitness-ում, Play City-ում, Պրեգոմեշ ընկերություններում, հարկային մարմինները կապարակնքել են Toyota ընկերության Երևանյան գրասենյակը։ Անդրադառնալով այս ամեն ինչին, նաև հավելենք, որ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանն ու որդին Սեդրակ Քոչարյանը ձերբակալվել է 6 անձ, այդ թվում նախկին նախագահը, նրա որդին հանցավոր սխեմաներում ներգրավված այլ անձինք հայտարարել է հակակոռուպցիոն կոմիտեն։ Աչքներս լույս, շնորհավորում եմ, վաղուց սպասված անհրաժեշտ գործողություններ։ Ես կարող եմ ասել, որ վերջ անգործությանը հարկավոր է գործի անցնել։ Դա վաղուց հասունացած էր, հենց առաջի օրը, երբ որ Ռոբերտ Քոչարյանը բերվեց Հայաստան, դա արդեն հանցագործության սկիզբ էր։ Դա որ թվականին էր, երբ առաջին օրը բերվեց Հայաստան։ Ես կասեի, ընդհանրապես Ղարաբաղյան շարժումը, երբ որ սկսվեց ու կանգ առան Ղարաբաղյան շարժման հայաստանցի ղեկավարները ռեժիմի պետի, այդ հիմնարկի ռեժիմի պետի, այսինքն Պարտկոմի վրա, որպես Արցախի, Նագորնի Ղարաբաղի շարժման ղեկավար ընտրեցին Պարտկոմին Ալիևի, դա արդեն հանցագործություն էր։ Դա որ թվականն էր, պարոն Արշակյան։ 88 թվականի մասին է խոսքս։ Երբ Ռոբերտ Քոչարյանը, ինչպես դուք եք ասում, բերվեց Հայաստան, դա որ թվականն է։ Ասպարեզ մտավ նա հանցագործության հետևանքով, նրանցել է հարկավոր հիմա պատասխանատվության կանչել, ովքեր որ հրավիրեցին, ովքեր որ ընտրեցին Ռոբերտ Քոչարյանին։ Դա KGB-ն հիմա ասում են, ես մասամբ ծանոթ եմ, օրինակ Գեկաչեպեի նյութերին, որոնք որ ժամանակին սրանից օգոստոսի 25-ին, 23-ին, երբ որ փակվեց օգոստոսյան այդ Գեկաչեպեի գործը, նրանք նախաձեռնեցին KGB-ն, սովետական միության KGB-ն ինքը հիմա հայտարարում է։ Հիմա չէ, Գեկաչեպեի գործով որ հայտարարվեց, որ մենք երկու տեղ Ֆերգանայում եւ Նագորնի Ղարաբաղում սկսում ենք մեռա անհնազանդության մերը, որպեսզի ապացուցենք, որ սովետական միությունը չի կարող ժողովրդավարական լինել, որտեղ ունի շատ հանգույցներ։ Այդ դա էլ էր հանցագործություն։ Իսկ ընդհանրապես նրանք, ովքեր որ հրավիրեցին, բերեցին Պարտկոմին, Ալիևի Պարտկոմին, եթե Պարտկոմ էր նույնիսկ մեր մոտի ոչ խանական կուլտուրա կրող։ Պարոն Արշակյան, դուք ձեր խոսքում ասացիք, որ նրանք, ովքեր Ռոբերտ Քոչարյանին բերեցին Հայաստան, դա որ թվականն էր, ես այդ եմ ուզում։ 97 թվականին արդեն որպես իշխանավոր Հայաստանի։ Այսինքն դուք մեղադրում եք նրանց, ովքեր բերեցին։ Այո, ես մեղադրում եմ, որովհետև գավառակարացնել Հայաստանը, պրովինցիա դարձնել ու խանական կուլտուրայով։ Մենք արդեն սկսել էինք անկախական շարժումը, Արցախյան շարժումը, Նագորնի Ղարաբաղի միացման շարժումը վերածվեց ազատագրական, ազգային ազատագրական շարժման ու Ռոբերտ Քոչարյանին եւ Ղարաբաղյան, այդպես ասենք, կլանը տեղափոխելով Հայաստան, Հայաստանը հետ գնաց դարձավ պրովինցիայի պրովինցիա։ Պատկերացնում եք խիստ պրովինցիալ ու խանական պրովինցիալ երկիրը դարձավ ամեն ինչով։ Ես կարծում եմ, որ նրանց լավ, պարոն Արշակյան, անուն ազգանունով մենք գիտենք հարկավոր է նրանց ասեք անուն ազգանուններ, եթե ուզում եք։ Լևոն Տեր-Պետրոսյան, հայոց համազգային շարժումը Լևոն Տեր-Պետրոսյանի ղեկավարությամբ, Վազգեն Սարգսյան, երեք չի։ 97 թվականին նրանք հրավիրեցին։ Լավ, այդ դեպքում երբ որ դուք ասում եք դարձանք պրովինցիայից պրովինցիա, ավելին խանական, ինչու է ժամանակ չընդվզեցի կամ ինչ քայլեր ձեռնարկեցի։ Ես հիշում եմ ինչեր են եղել, ես նայել եմ պատմությունը, հնարավոր չեղավ այդ ժամանակ այս ամեն ինչի դեմ առնել, որ այսքան չխորան։ Ես հիշում, ես կարդացել եմ այդ ամեն ինչը, բայց հնարավոր չեղավ այդ ամեն ինչը, այսպես ասած, այնպես անել, որ կանխվեր երկրի այս գործընթացները, որը տարիներ շարունակ տևեցին։ Ես ձեզ ասեմ, որ ամեն անգամ պետք է ասեք, բացի մի քանի հոգուց, ես անձամբ հայտարարություն եմ արել, տպվել է դա Կարմեն Դավթյան, այդպիսի լրագրող կար, որ ես ասեցի անթույլատրելի է պրովինցիայից պրովինցիալ մտածողությունով
պարտկոմին ազատագրված Հայաստանում, սովետական միությունից ազատագրված Հայաստանում պարտկոմին բերեք Հայաստանում դարձնեք ղեկավար։ Նախորդ օրը Լևոն Տեր-Պետրոսյանի հրաժարականի եւ մի հերոսատեսային ծրագիր էլ կար Յոնջալղում։ Հիշում եք Արեր կոչվում, ինչ էր կոչվում։ Այդտեղ էլ ինտերվյու եմ տվել հաջորդ օրը գլխավոր ռեժիսորներ ով էր չգիտեմ։ Լավ, այսինքն մենակ ձեր ինտերվյու ես նկատի ունեմ համախմբում չկար այդ ժամանակ, երբ որ դուք ասում եք եւ ոչ մի արդյունք չեղավ ձեր համախմբումը, այսինքն այն ինչի դեմ որ դուք փորձել եք պայքարել։ Այո, մենք պարտվեցինք։ Այո, խանությունը հիմա Լևոն Տեր-Պետրոսյանի բնութագ ավազակապետություն դարձավ Հայաստանը։ Հայաստանը դարձավ ավազակապետություն ըստ Լևոն Տեր-Պետրոսյանի, այսինքն մենք պարտվեցինք։ Ազգային ազատագրական շարժումը պարտվեց եւ սկսվեց գույք պարտքի դիմաց երկաթուղիներ, գազամուղներ, օթանավակայան, մարտի 1, հոկտեմբերի 27, այդ շղթան կարելի է։ Հիմա ես կարծում եմ, որ հատուկ օր է, մենք պետք է այս օրը նշենք, որ արդարադատությունը տեղի կունենա։ Հայաստան խմբակցության падգամավոր դաշնակցական Քրիստինե Վարդանյանը հայտարարել է, որ սա ուղիղ հրահանգ էր ազգային ժողովի ամբիոնից 3 տեղի ունեցած Լևոն Քոչարյան, Նիկոլ Փաշինյան հարց ու պատասխանի ժամանակ, նկատի ունի այն ամենը, այն ամբողջ գործողությունները, որ տեղի են ունեցել այսօր առավոտյան։ Դա վաղուց պետք է արվեր, այո, պետք է ուղիղ եւ կոշտ հրահանգ լիներ։ Երկրի ղեկավարը պարտավոր էր դա անել։ Այդ հերրախոսային զանգը, քանի դեռ սահմանադրությունը չի ապահովում մեր երկրի անվտանգությունը, մեր քաղաքացիների ազատությունը, իրավունքները, սահմանադրությունը չի ապահովում։ Դրա համար հեղափոխական իշխանությունը իրավունք ունի ապահովելու մեր քաղաքացիների անվտանգությունը, իրավունքները եւ երկրի անվտանգությունը։ Հենց դա երկրի ղեկավարի գործն է դա։ Դիմությունն էլ մեղադրում ասում է բայել ինչ իրավական պետություն, որ ընդդիմությունն է։ Դա ինչ ընդդիմություն է։ Խորհրդարանական ընդդիմություն չի դա։ Դա գաղութացման այ պրովինցիայի պաշտպաններն են։ Նրանք հակապետական գործունեությամբ են զբաղված։ Դա էլ է, այ ես հիմա մեղադրում եմ երկրի ղեկավարին, որ նրանք հայտնվել են ազգային ժողովում, այ հերրախոսի զանգով, հրահանգով, պետք է նրանք դուրս մնային։ Եթե օրենքը չի ապահովում, ես կարծում եմ օրենքը ապահովում է, օրենքներով կարելի է նրանց արգելել նրանց մուտքը ազգային ժողով, պետական իշխանության համակարգ։ Ես կարծում եմ, որ դեռ մեղմ է, պետք է մեր երկրի ղեկավարությունը տվյալ դեպքում օրինակ ազգային ժողովը, լավ է, որ ազգային ժողովի ամբիոնից դա արվեց, վարչապետի կաբինետից որ արվեր, մի քիչ ուրիշ էր, ավելի ցածր կարգ է դա։ Ազգային ժողովում հայտարարվեց, որ հանցագործները պետք է հայտնվեն բանտում, պետք է պատժվեն։ Օրենքը թող դատախազ գտնի, թող քննիչները գտնեն, սահմանադրական դատարանը թող դա տեղավորի օրենքի շրջանակներում։ Ես ասում եմ քաղաքական կամքի դրսևորում էր։ Այ երեկվա վարչապետի հայտարարությունը երկու էպիզոդով, մեկը դա էր, մյուսն էլ կրոնական կազմակերպությունում տիրող վիճակի մասին։ Կրոնական կազմակերպությունը Հայաստանի Հանրապետությունում գործնում է օրենքներից դուրս, մեր օրենքներից դուրս։ Երկու հայտարարություն է արել, մեկը կրոնական կազմակերպությունը կարգի հրավելու, կրոնական կազմակերպության կանոնադրությունը համապատասխանեցնելու մեր օրենքներին, մեր օրենքները մեր երկրի ծրագրերն են։ Հայ ժողովրդի անվտանգության ծրագրերին համապատասխանեցնել կրոնական կազմակերպության կանոնադրությունը, գիտեք ինչի մասն եմ, հայ առաքելական սուրբ եկեղեցու կանոնադրությունը այսօր չի համապատասխանում մեր երկրի պետական շահերին։ Դա աղանդավորական կազմակերպություն է դարձել, ծառայում է այլ պետության։ Երկրորդը դա էր, դա ես համարում եմ քաղաքական որոշում կայացվեց եւ քաղաքական կամք դրսևորվեց։ Ուրեմն ես համաձայն եմ, որ հակառակորդը ցավ զգա։ Այդ դուք որ ասում եք ընդդիմությունը բողոք, ասում եմ լավ չի բողոքում։ Երթեր հացադուլ թողանեն, ինքնավնասարարություն անեն։ Ինձ ավելի հաճելի կլինի, որ ես իմանամ ինքնավնասարարությունով են բողոքում։ Օրինակ ջրադուլ են անում, ջուր չեն խմելու։
ինչ որ բան թող Ինչու, այս է ուզում հասկանալ։ բանի են ենթարկելու իրենց Սեռական ինչի զսպվածության։ զսպվածություն։ Այո, դա էլ ասեմ, որ չբազմանան, դրանք որ չբազմանան, լավ թող բողոքեն, աշխուժ բողոքեն, դուրս գան փողոց, բարիկադներ սարքեն, ես այդ ժամանակ ասեմ, ահա, դե հիմա ջարդեք։ Այսինքն դուք ուզում եք, որ ես ոչ հաց ուտեն, ոչ ջուր խմեն, սեռական զսպվածություն, ինչպես դուք եք ասում։ Թող լինի, որ շատ են բազմացել, տեսեք ինչեր են անում, դրանց ունեցվածքը, այդ վինետկաները ընտանեկան որ նկարում, ասում, ո՞նց են այսքան բազմանում դրանք։ Փաստորեն ուտումը բազմանում են, դրանով են զբաղված եղել։ Այդքան երեխա դուք երբ եք հասցրել ունենալ, այդքան ունեցվածք երբ եք հասցրել կուտակել։ Այդ դրա համար ասում եմ, թող բանան, բողոքի ցույց անեն, լավ կլինի, մենք էլ իմանանք, որ տուն չեն գնում, վրանների մեջ են ապրում։ Մենք երեք նաև ազգային ժողովում տեսանք այդ մի միջադեպ, որից հետո ընդդիմությունը լքեց նիստերի դահլիճը, այսպես ասած միջադեպ, թեման կաթողիկոսներ։ Ինչ է կարծում, այսպիսի խոսակցություններով, քննարկումներով կամ միջադեպերով, երբ ընդդիմությունը փորձի անընդհատ լքել նիստերի դահլիճը, ինչի կհանգեցնի այդ ամենը, պարոն Արշակյան։ Նոր ընտրություններ, նրանք չպետք է լինեն հակապետական կազմակերպությունները, Հայաստանի անկախության դեմ գործող կազմակերպությունները չպետք է լինեն իշխանությունում։ Տեսեք, մի կողմից դուք ասում եք, որ հակապետական կազմակերպությունները չպետք է լինեն խորհրդարանում, պետք է արգելվի իրենց մեկ զանգով անգամ արգելվի իրենց մասնակցությունը, բայց մյուս կողմից մեղադրում եք Ռուսաստանի Դաշնությանը, Վլադիմիր Պուտինին, որ նա արգելեց Յաբլոկոյին մասնակցել Պետդումայի ընտրություններին։ Ես չեմ մեղադրում, Ռուսաստանն էլ ինքնապաշտպանության իրավունք ունի, ուղղակի Ռուսաստանը նույնպես զավթված է։ Ռուսաստանում հիմա իշխանությունը զավթիչների ձեռքում է գտնվում։ Ես թող ժողովուրդը պաշտպանի ինքն, մենք դա արել ենք, հեղափոխություն ենք արել, մենք ռիսկի ենք գնացել, մենք պատերազմի մեջ ենք մտել ու պարտվել ենք, արյուն ենք տվել մեր շահերի համար, թող ժողովուրդն էլ իր պաշտպանի Յաբլոկային։ Հիմա խորհրդարանական ընդդիմությունն էլ ասում է, դուք էլ ձեզ համարել ձեր լավագույն գործընկերը Ֆրանսիան է, որտեղ նախագահ Մակրոնը 7%-անոց վարկանիշ ունի։ Դուք ուզում եք տիրաժի ենթարկենք դրանց ասեկոսները, զազրախոսությունը։ Հա, մեր բարեկամը Ֆրանսիան է, մեր բարեկամը Եվրոմիությունն է։ Այդպես է արդեն 1000 տարի, ուղիղ 1000 տարի է, 800 քանի տարի Եվրոմիությունը այն ժամանակվա սրբազան կայսրությունը, Հռոմի Պապը, Բրիտանիայի այն ժամանակ Անգլիայի թագավորը, Ֆրանսիայի թագավորը ճանաչել են հայ ժողովրդի պետություն ունենալու իրավունքը Լևոն Մեծագործի շնորհիվ։ Մագաղաթի վրա գրված է։ Այսինքն այդ Եվրոպայից մենք ինչ ենք ուզում։ Եվրոպան ճանաչում է առ այսօր մեր պետության իրավունքը։ Գեցե Ֆրանսիան 7% ունի թե 700%, դա ինձ չի հետաքրքրում, դա Ֆրանսիայի ժողովրդի գործն է։ Ֆրանսիան մեր աջակիցն է, մեր դաշնակից երկիրն է։ Բրիտանիան, Եվրոմիությունը ընդհանրապես մեր պետությունը հիմա գնում է դեպի Եվրոմիություն։ Հիմա ամփոփելով այսօր առավոտյան տեղի ունեցած իրադարձությունները, կխնդրեմ կարճ ասեք, որ անցնենք այլ թեմաներին։ Գեցե ապագաղութացումը, հանցագործը պետք է լինի բանտում։ Օրենքի առաջ բոլորը հավասար են։ Մենք տեսանք, որ երեք Հայաստանի Հանրապետության վարչապետը ազգային ժողովում հայտարարեց, որ շատ գոհ կլինեմ, եթե որոշեն Հայաստանին հեռացնել հապկից, մեզ կազատեն դուրս գալ չգալու երկընտրանքից։ Դրանից հետո մենք տեսանք Ռուսաստանի նախագահի խոսնակ Դմիտրի Պեսկովի հայտարարությունը, որ Հայաստանը կարող է հեռանալ հապկից, եթե կազմակերպության անդամակցությունը նրան այլևս պետք չէ, Հայաստանն ազատ է համապատասխան որոշում կայացնելու եւ դուրս գալու կառույցից։ Պեսկովի հայտարարությունը դուրս եկավ։ Դա ինչ հայտարարություն էր, որ Ռուսաստանի ոչ սապոկը կար, ոչ սվինը, ոչ տանկը, ոչ էլ մեր արյունը թափվեց։ Դա արդեն ինձ դուր եկավ, լավն էր։ Իսկ ես մեր վարչապետի հայտարարությունից դժգոհ եմ։ Պետք է ավելի ակտիվ հայտարարություն, պետք է ասել ռադեղեք։ Դուրս կորեք Հայաստանից։ Ես տանում եմ Հայաստանը ձեր լծից։
այ վարչապետը պետք է դա հայտարարել։ Մենք դուրս ենք գալիս ձեր ճորտատիրական շրջանակներից։ Մեզ դուք բռնությամբ տարել եք այդտեղ։ Հիմա մենք դուրս ենք գալիս։ Ես կուզենայի ասել, հիմա մոդա է դա, նորաձև է։ Աստվածաշունչը պետք է ասեր փարավոն, ես տանում եմ իմ ժողովրդին։ Բաց թող իմ ժողովրդին, ես տանում եմ։ Ինքը օգտագործում է աստվածաշնչային բանաձևեր։ Բաց թող իմ ժողովրդին, այ դա պետք է ասեր։ Չէ, դուք գնացեք։ Իրանց գնալով չի, մենք ենք դուրս գալիս։ Այ ինքը դա պետք է ասեր։ Դուրս են գալիս, ես տանում եմ իմ երկիրը դեպի ազատություն, դեպի անվտանգություն։ Ձեր մոտ վտանգավոր է։ Ձեր մոտ վտանգավոր է, ձեր մոտ աղքատություն է, ձեր մոտ տգիտություն է։ Ես իմ երկիրը դուրս եմ բերում տգիտությունից, աղքատությունից, թունավոր միջավայրից հանում եմ։ Այ ինքը դա արտարել, ես հիմա ծափ կտայի, բայց դա էլ ասում եմ լավ արեց։ Նաև այսպիսի մի հայտարարություն հնչեց, որ Հայաստանի երկաթուղին գտնվում է ռուսական երկաթուղիների կառավարման ներքո, երկաթուղին Հայաստանի սեփականությունը եւ ընդամենը գտնվում է ռուսական երկաթուղիների կառավարման ներքո, բայց Հայաստանի երկաթուղին ռուսական կառավարման ներքո լինելու պատճառով հիմա մենք կանգնած ենք Հայաստանը միջազգային երկաթուղային ցանցին ինտեգրելու պատմական այս հնարավորությունը կորցնելու վտանգի առաջ եւ Ռուսաստանի մեր գործընկերներին խնդրում ենք ճկունություն ցուցաբերել եւ կոնցենսիայի իրավունքը վաճառել Հայաստանի եւ Ռուսաստանի համար ընդունելի երրորդ երկրի։ Նորից նույնը, ես մտածում եմ պետք է ասել, որ վերջ ձեր իշխանությանը Հայաստանում։ Բայց այդ վերջին ինչպեսի արձագանք կլինի։ Ձևը գտնենք նախ եւ առաջ։ Հիմա իդեպ զուգահեռ այդ հայտարարությանը Ռուբեն Մեհրաբյանը մի ուրիշ նախաձեռնություն է սկսել քաղաքական գնահատական տալ հայ-ռուսական հարաբերությունները հատկապես վերջի 100 տարվա։ Պատկերացնում եք Հայաստանի հայ ժողովուրդը 1833 թվականին մի քանի տարի հետո Արմյանսկայա օբլաստը հայտարարելուց հետո լավ հիմա դուք կարծում եք Ռուսաստանը կվաճառի մեզ հայտարարեցին պրովոկատոր այ հիմա այս կառավարության այս ծրագիրը դուրս է բերում հայ ժողովրդին պրովոկատորի կարգավիճակից մենք պետք է ավելի համարձակ խոսենք Ռուսաստանի հետ մենք ճիշտ ենք մենք արդարացի ենք մեր պահանջները մենք իրավունք ունենք դուրս գալու գաղութից մենք արժանավոր ժողովուրդ ենք մեզ 1833 թվականին ռուս-թուրքական բարեկամության պատկերացնում 1833 թվականին մեր երկիրը հայ ժողովրդին հայտարարեցին պրովոկատոր սադրիչ ռուս-թուրքական հարաբերությունների սադրիչ հայտարարեցին եւ նույնիսկ Արմյանսկայա օբլաստի անունը փոխեցին դարձրեցին Երևանսկայա օբլաստ ես ասում եմ որ այս ծրագիրը կառավարության այս ծրագիրը մեզ ազատում է սադրիչի կարգավիճակից։ Ես հասկացա, պարոն Արշակյան, բայց դուք կարծում եք, որ Ռուսաստանի Դաշնությունը կոնցենսիայի իրավունքը կվաճառի Հայաստանի եւ Ռուսաստանի համար ընդունելի երրորդ երկրի։ Ընդհանրապես դա իր գործը չի։ Բայց ինչ պիտի անել այս պարագայում։ Ո՞նց եղավ 1990 թվականին կամ 1918 թվականին ամեն ինչ վերցրեցինք միութենական ունեցվածքը, իմպերիական ունեցվածքը ազգայնացրեցինք, վերջացավ գնաց մի բան էլ ռազմատուգանք, այդ դրաման եմ ասում Ռուբեն Մեհրաբյանի հայտարարությունը կարևոր է, քաղաքական գնահատական տալ հայ-ռուսական հարաբերություններին։ Այսինքն դուք առաջարկում եք ազգայնացնել։ Ազգայնացնել իհարկե իրավունք ունենք։ Այ 13 թվականի սեպտեմբերի 3-ը մեզ իրավունք է տալիս 1920 թվականի սեպտեմբերին ռուսական բանակի ներխուժումը նոյեմբերի 29-ին էլ զավթումը իրավունք է տալիս մեզ ազգայնացնելու այստեղ գտնվող ռուսական իմպերիայի ունեցվածքը ազատագրվելու դա տարական բան է հարկավոր է համարձակ լինել ակնհայտ է եղել զավթումը աշխարհի կողմից ճանաչված հայկական պետությունը ռուսական իմպերիան լուծարել է 1920 թվականին եւ հիմա դուք ես ասում եմ համարձակ պետք է լինի վարչապետը ավելի գործ ազգայնացնել իհարկե ազգայնացնել եթե խնդիր կա դատարանի միջոցով Շնորհակալություն։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Եվ շեշտեմ իմ հյուրը Գերագույն խորհրդի նախկին պատգամավոր Ազատ Արշակյանն էր։ Շնորհակալություն ուշադրության համար, հաջողություն։